Արցախյան երեք պատերազմի մասնակից դաշնակցականներին Արամայիս Մխիթարյանին ու Ալեքսան Ալեքսանյանին կալանավորել են Շուշիի ազատագրման օրը։ Կալանավորում են այն նույն Շուշիի ազատագրության օրը, երբ իրենք իրենց կյանքն էին դնում Արցախյան ազատագրության շրջանում, սա խորհրդանշական է։ Նրանց ազատազրկել են ընտրակաշարք բաժանելու մեղադրանքով։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտնում է, որ Հոհիդա Արմավիրի մարզի գրասենյակներում խուզարկություն են արել ու նոթատետրեր են հայտնաբերել։ Այնտեղ ըստ կոմիտեի պնդման ձեռագիր նշված է, թե որքան փող է բաժանել կուսակցությունը 2021-ի արտահերտ ընտրություններից ու Արմավիրի մարզի թիմ ընտրություններից առաջ։ Այդ ցանկը նույնիսկ եթե իրականություն է, այնտեղ որևէ նշույլ ընտրակաշարքի մասին, ով որ կարող է մտածել, ուրեմն այդ մարդը ընդհանրապես չի էլ հասկանում, ինչի մասին է խոսքը գնում։ Խոսքը իշխանամերձ կայքերից մեկով տարածված այս ցուցակի մասին է, որի մի մասը փակված է, միայն որոշ թվեր են երևում, որոնք տատանվում են 6500-ից 160,000-ի միջակայքում։ Իրավական հիմքը դատարկաբանությունն է, թե իբր բավարար ապացույցներ են ձեռք բերվել և առաջադրվում է ոչ ավել, ոչ պակաս ընտրակաշարքի մեղադրանք։ Այս ցուցակները ձեռք բերելուց առաջ նա հրապարակվեց մի գաղտնալսում, որում երկու դաշնակցականներ իբրև զրուցում են մարդկանց նյութապես շահագրգռելով հավաքների տանելու մասին։ Սա հիմք օգտագործելով քնչական մարմինները խուզարկություններ սկսեցին ու հայտնաբերեցին իբր 2021 թվականի ընտրակաշարքի ցուցակներ։ Իրենք սկսել էին գործը իբր թե դիմադրության շարժման հավաքներին նյութական շահագրգռվածությամբ են մարդիկ գալիս, հետո գնացին հասան 2021 թվական և փորձում են ներկայացնել իբր ընտրակաշարք։ Սա ծիծաղելի, սա զավեշտի բարձրագույն աստիճանն է։ Մինասյանը պնդում է, քնչական մարմինները դիմադրության շարժման մասնակիցների դեմ հարձակման են անցել Նիկոլ Փաշինյանի հրահանգով, ամեն օր թափ հավաքող շարժումը կանգնեցնելու համար։ Սրանց թիրախը հստակ քաղաքական ուժին, դաշնակցությանը պիտակավորել է, արատավորել է, նրա ակտիվ մասնակիցներին մեկուսացնելն է ժամանակավոր և փորձել վախի մթնոլորտ ստեղծել ու թուլացնել շարժումը։ Շարժումը կանգնեցնելու զինանոցից վերջին օրերին Հայաստանի վարչապետը դուրս է բերել Մինասյանի բարերով բայրակթարները, մարդկանց, որոնք Հայաստանի դրոշն են պոկում, հայերի հախից գալու կոչեր են անում, պատրաստ են քաղաքացիական բախումների։ Սարսափես մարդկանց մոտ արդեն անցել է բոլոր սահմանները, աննկարագրելի բոլոր սահմանները։ Դիմադրության շարժման ճանապարհը փակելու համար փողոց են դուրս գալիս մարդիկ, որոնք օրինակ գերու ծնող են ներկայանում, բայց երեխա չունեն։ Կամ քաղաքական որևէ դեմքի հարազատն են, ըստ լրատվամիջոցների, հանդիմադիրների ճանապարհը Շիրակում փակածներից այս երիտասարդը մարզպետ Նազելի Բաղդասարյանի հարազատ եղբայրն է։ Իսկ այս երիտասարդը, որ ընդդիմության ճանապարհը փակելուց հետո ինքնագաղտնազերծվեց, ասելով, որ ԿՊԱ-ական է։ Ինքս քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից եմ, հավատարիմ եմ իմ կուսակցությանը։ Եթե ավելի անկեղծ լիներ, հավանաբար պետք է ասեր, որ հավատացյալ ԿՊԱ-ական է։ Իր բարերն են, Նիկոլը կապում է մեզ Աստծո հետ։ Իսկ Նիկոլ Փաշինյանին ու այս երիտասարդին ծննդավայրն է կապում, իջևանցի Թաթուլ Ասիլյանն է, տեսախցիկները նրան ֆիքսել են նաև Սևանում, երբ քաղաքացիները փակել են Երևան-Սևան ճանապարհը, նա ինչ-որ մեկի հետ ցուցարարների պնդմամբ ոստիկանների ներկայությամբ քաշքշել ու հարվածել է իրենց։ Իսկ թե գերիների հարազատների ակցիայի ժամանակ ինչ էր անում Հոռոմում ԿՊԱ-ական Թաթուլ Ասիլյանը, ճանապարհը բացելուց հետո Facebook-յան լայվով էլի ինքն է խոստովանել։ Սադրում էր։ Էլ չենք փորձի ոչ մի տիպի գնացադրանքների, Լիլիթ Սարգսյան, Գայանե Բալայան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։